telesոշ մաքուր շեդևր է իսկական։ Դե 24 թիվն է, պատերազմը վերջացել է։ Եվ այդ այնց զարմանալի ժամանակներից ուզում եմ ձեզ մի քիչ հիշացնել, մոտավորապես ասել, օրինակ 1919 թվականին Գերմանիայում բացվեց Բաուհաու դպրոցը։ Այդ դպրոցը տևեց ընդամենը կարծեմ 17 տարի իր ամբողջ տևողությունը։ Հետո իհարկե դպրոցի դասատուների ինչ-որ մի մասով իրանք տեղափոխվեցին Ամերիկա, ոնց որ իրականում այդ ժամանակվա ամբողջ գերմանական մշակույթը։ Եվ այս բոլոր ռեժիսորներն էլ եւ դերասաններն էլ կգնան մի 30-ականների սկզբում։ Ասած ասենա, որ այդ դպրոցը տևեց, դա էքսպերիմենտալ դպրոց էր, առաջ անգամ եք լսում, հայտնի, որը հետո ոչ դրանից դուրս եկավ, համարում է, որ դիզայնը, որով մենք այսօր առանցքորի չենք կարող ապրել, ինչ-որտեղ ձևավորվեց եւ տրվեց այնտեղ, եւ դա արվեստի դպրոց էր, եւ քանի որ հետպատերազմյան ժամանակ էր, ու շատ ծանր ժամանակ էր Գերմանիայում, այս կակարդ իրանք չէին հասկանում, ուր են գնում կամ ինչա կատարվում, մենք իրենք իրանք ստորացված էին, կնքվել էր հայտնի Վերսալյան պայմանագիրը, Գերմանիայից լիքը հողեր էին վերցրել, ու ինքը ստորացված, լրիվ կորցրած իր երազանքը, որ ինքը մեծ երկիր դառնա Եվրոպայում ոչ։ Բայց արվեստի եւ տարբեր տեսակ էքսպերիմենտների համար դա շատ տարօրինակ ու շատ հետաքրքիր ժամանակ էր եւ ամեն ինչ եռում էր։ Դրա համար օրինակ դպրոցը հայտնի բացվեց այդ հողերով, որտեղ մտան այդ ժամանակվա իսկ քանի որ այդ ժամանակ ավանգարդն էր արդեն, ավանգարդիզմը կար եւ մոդեռնիզմը։ Բոլոր էքսպերիմենտալ օրինակ նկարիչները մտան այդ դպրոց, որպեսզի դասավանդեն, մեծ մարդիկ ոնց որ Կանդինսկին օրինակ, որն այդ ամենը հաստատ գիտեք։ Ինչևից է, նույնը կատարվում էր կինոյում եւ անհնար է, որ կինոն չանդրադառնար եւ հենց այդ ժամանակաստեղծում հետպատերազմյան 20-ական թվականներին գերմանական էքսպրեսիոնիզմը, որը նկարիչները նկարչության թեմայի վրա եկան։ Ուրեմն հայտնի գերմանական էքսպրեսիոնիզմը, որը նախապատերազմյան, այսպես ասած, եղանկարչության մեջ նոր ինչ-որ ուղիներ, նոր արտահայտչամիջոցներ մանեկող իրանողություններ, եւ դա նորմալ էր, որ ինքը պետք է գար եւ մտներ կինո։ Համարում է, որ առաջի էքսպրեսիոնիստական ֆիլմը դա հայտնի դոկտոր Կալիգարի կաբինետն է, որ սարսափելի է դեկորը։ Ինչով է հայտնի էքսպրեսիոնիզմը, ինչ է ինքը արտահայտում, որ այլ հիմնական թեզերը։ Եթե շատ կարճ ասեն, որտեղ դա կարևոր է հասկանալ համար, որովհետև զարմանալի ձևով այդ էքսպրեսիոնիզմը տարբեր տրանսֆորմացիաների ենթարկվելով գալիս է նույնիսկ մինչև մեր ժամանակները։ Այդքան ինքը հետաքրքիր պատկերացրեք, ինչ ասեմ, արվեստի ուղղությունը լավ, որը ծնվեց Գերմանիայում, ինչ որ իմաստով ի հակառակ ֆրանսիական իմպրեսիոնիզմի։ Իրականում Ֆրանսիայի Գերմանիայի միջև այդ արվեստի հետ կապված միշտ եղել է շատ մեծ սենց ոչ թե մրցակցություն, այլ իրանք անընդհատ իրար հետ սենց իրար հակառակվել են, փորձել են մեկը մյուսի հետ մեկը մյուսի դեմ կամ մեկը մյուսի խոսքին հակառակ իր խոսքը բերելու այդտենց հարաբերություն է եղել։ Նույնն էլ եղավ օրինակ գերմանական ռոմանտիզմը, ինքը օրինակ ֆրանսիական կլասիցիզմը, որ արդեն բոլորիս տեղն էր հասել, պետք է նոր խոսք բերելու, ռոմանտիզմը բերեց հույզերի հասկացողությունը, գրականություն, մինչև այդ չկար, կար պարտք, կար գիտակցություն իր պարտքի եւ գիտակցությունը նրանք գնալ, կատարել պարտքը զոհվել, բայց հույզերը կարևոր չէին։ Հույզերը եկան ռոմանտիզմի հետ միասին, դա բայց 19-րդ դարի կեսն է, իսկ մենք արդեն 19-րդ դարի վերջն ենք, արդեն 20-րդ դարի ենք մտել, ահա որ ժամանակա մեքենաներ են հայտնվել, նոր կյանքա, գնացքները սկսել են գնալ գալ, բոլորը ինչ-որ բաներ են հնարում, դա գիտությունը ծաղկում է մի ուրիշ ձև, բոլորը գիտնական են, բոլորը հայտնագործություններ են անում, գնում են գրանցում են իրանց հայտնագործությունները, տարբեր ապարատներ են հնարում, կինոն դրանից օգտվում է, որովհետև կինոն դեռ համար է, բայց արդեն 3 տարի հետո կդառնա ձայնային, այդ նշանակում է, որ լիքը, եթե տեսնեք, տարբեր մեխանիզմներ են շատ ծիծաղալվում, ունեք են հեռախոսից մեջ կա մի քանի հատ ֆոտո, այդ ուզում եք վերջում դες ցույց կտամ, այդ առաջի էքսպերիմենտալ ապարատներ, որտեղ իրանք համելման են գալիս ձայնը, կամ ոնց սարքել, ոնց այս կինոն սկսի մի քիչ, իրենք արդեն հասկացել են, որ սա հենց մի բան չի, որպեսզի պարզ լինի, կինոնի որ հնարեցին գիտնականները, հնարեցին իրենց գյուտերը նկարելու համար, ոչ չէր հասկանում, ինքը կդառնա արվեստ, ինքը կդառնա չգիտեմ ինչ, այդ խոսակցությունը դեռ չկա, բայց արդեն կամաց 24 թիվն այս կինոյի գյուտերը 1896 թվականին, то есть 10-րդ դարի ամենավերջին, ես գիտեմ, որ դուք եք գիտեք, բայց մենք պատկերացրեք այդ ժամանակը,
շատ խելագար 20-ական թվականներն են։ Ինչևից է գերմանական էքսպրեսիոնիզմը բտավ կինո եւ առաջի ֆիլմը Կալիգարին էր։ Հիմա գանք Մուրնաուին, որ շատ եւ ինչով է հայտնի էքսպրեսիոնիզմը, հա, ինքը որտեղ մեր հակառակվեց, եթե իմպրեսիոնիզմի մեջ կար ուրեմն իմպրեսիոնիստների ասած ռեալիզմը, որ իրանք նորովի սկսեցին տեսնել եւ իմաստավորել։ Պեյզաժի միջոցով, կենցաղային, սովորական տեսարանների միջոցով բերեցին ուրիշ հասկացողություն նկարչության մեջ։ Էքսպրեսիոնիզմը ավելի շատ ասում էր կարևորը արտիստի հոգին է եւ այն ինչ որ ինքը զգում է, իսկ ինքը զգում է սարսափ, որտեղ աշխարհը ահավոր է։ Եվ այդ արտիստի պատասխանը եւ իր հուզմունքը այդ սարսափելի աշխարհին, որ ինքը կամած սկսում է իր համար հայտնաբերել եւ գալ այն գիտակցության, որ աշխարհը ահավոր աշխարհ է, էլի։ Այն մի ամտությունը, որ արդեն Նիցշեն գրել է, որ Աստվածը մեռել է, իրանք արդեն հասկանում են, որ մենակ են էլի մնացել, այսպես ասած։ Դրա համար էքսպրեսիոնիզմին շատ բնորոշ են, եթե ընդհանրապես ոչ մի նկար չեք հիշում, ամենահայտնին Էդվարդ Մունքն է, Գորոցը, այդ գուրն է հիշում եք։ Չնայած այնտեղ հանճարիք նկարիչներ կան, հիմա չթվարկեմ անուններ, այսօր ինտերնետ կա, կարող եք մեկ տպեք սաղ նայեք, եթե հետաքրքրվեք։ Ինքը բնորոշ է էքսպրեսիոնիզմ, այսինքն արտահայտչականություն, ինչքան հնարավոր ավելի արտահայտիչ դարձնել, մաքսիմալ, ինչքան կարա ինչ-որ մի բան հուզմունք, որ հանդիսատեսի մեջ առաջանա որևիցե էմոցիա։ Դրա համար պետք է սրել ինչքան հնարավոր, դրա համար գծերը իհարկե ուղիղ չեն, իհարկե ոչ մի գեղեցիկ պատկեր չեք տեսնի, բոլոր գծերը աղճատված են, ծրված եւ սենց ուժեղ էմոցիաներ պետք է ապրես նայելով կտավները, խոսքը գնում է նկարչության մասին։ Դե հիմա պատկերացրեք ոնց այդ վիզուալ, էներգետիկ ուժեղ գույների օգտագործումով, այս կինո է, բայց կան շատ ուժեղ գույներ, իրանք շատ օրինակ գույներն էին կարևորում եւ այդ գծերը եւ ֆիլմում դեկորները ստեղծելուց, սյուժեները գրելուց, միզանսցենները կառուցելուց, անկախ իրանցից բնականաբար այն ժամանակվա ռեժիսորները, որոնք կինո վիզուալ արվեստի հետ գործում են, իհարկե ներշնչվում էին։ Այսօր մենք նայելու ենք Մուրնաու։ Ինքը լրիվ առանձին մի հատ բան է գրավում գերմանական կինոյում, որովհետև իրականում հանճար ինքն է եւ ոչ թե Ֆրից Լանգը, չնայած հայտնի է Ֆրից Լանգը, որը նկարել է մեծ հսկա ֆիլմեր, Մետրոպոլիսը, որ sense, չգիտեմ տեսել եք թե չէ, եթե գոնե գտեք ինչ-որ պատկերներ են, որ պատկերացնեք ինչ sense։ Գերմանական կինոն այդ ժամանակ շատ լավագույն ժամանակներ ապրում։ Այս այն հայտնի գերմանական կինոն է, որը ֆաշիստների գալու հետ կհավաքի իր ապասապուսենով որ կենթանի մնա, որտեղ շատերին կոչնչացնեն ու կգնա Հոլիվուդ ու կստեղծի այն Հոլիվուդ, որ մինչև այսօր կային հիմքը ստուդիաների, բաների, հսկայական Եվրոպայից ներուժ գնաց Ամերիկա եւ իրանք հետո շարունակեցին։ Չնայած Հոլիվուդում արդեն կա Չապլինը, օրինակ այս ժամանակ մյուս տարի Չապլինը արդեն կնկարի ոսկե տենտը, որ հասկանա, որտեղ իսկ Չապլինի համար էլ դա կարևոր ֆիլմեր է, առաջին դա կարևոր ֆիլմերից է, որ ինքը արդեն դուրս եկավ իր թատերական անդադ կրկնվող պատմությունից ու արդեն մտավ ոնց որ լուրջ մի հատ ֆիլմ նկարեց, էլի այդ ոսկի մանեկովների մասին, то есть այնտեղ կա եւ իրականություն արդեն։ Մուրնաուն բացարձակ հանճար է համարվում, ինչի համար որ ինքը շատ յուրահատուկ է, նախ իր ժառանգությունը մինչև այսօր մնում է միստիկ, ինքն էլ է միստիկ, իր կյանքն էլ է միստիկ, մահն է եւ նույնիսկ մինչև այս վերջերս էլի իր հետևից շարունակվում են տարօրինակ պատմություններ։ Հայտնի է, որ ինքը նկարել է 23 ֆիլմ, որոնցից գտնվել է միայն 9, մինչև այսօր բոլոր աշխարհի ռեստավրատորները դեռ հույս ունեն միտեղ գտնել Մուրնաուի ֆիլմերը։ Այդ մի բանով, որ իրան մինչև այսօր փնտրում են, արդեն հետաքրքիր է։ 9 ֆիլմ ընդհանրապես մեզ հայտնի, որոնք լրիվ ռեստավրացիայի արված են, կա մեծ ֆոնդասիոն Գերմանիայում նվիրված իրան եւ ինքը ուսումնասիրվում է։ Համարվում է, որ ինքը շատ ուժեղ ազդել է բոլորի վրա, որովհետեւ դուք այսօր կտեսնեք ինչն է հետաքրքիր։ Հիմա համր կինոն է ամեն դեպքում եւ կան շատ մեծ դեպքեր, կա Ֆրից Լանգ, կա Պապստ եւ գերմանական եւ կան էլի շատ ուրիշ անուններ ձեր գլուխը չցավացնեմ եւ այս այն ժամանակն է որ կինոն արդեն սկսել է գիտակցել ու ինքը արդեն լեզու է ման գալիս ինքը արդեն ուզում է ավելի մի բան ավելացի քան պարզապես զվարճացնի եւ ինչ որ տեսարաններ խաղաթաթերական ինչ կամերա է կամերան անշարժ է կամերան երկու բան կարաս անես կարաս դնես իրան
ու մի կետից անդադ նկարես, այսինքն դերասանները հայտնվում են, խաղում են եւ կամ տեսարանը վերջանում է սև անունը, սկսում է նոր տեսարան, կամ դուրս են գալիս ու ուրիշ ձև են մտնում։ Հիմնականում տենց ֆիլմեր են։ Սյուժետները բոլորը իրար նման, էլի, զվարճալի ինչ-որ պատմություններ։ Ինչևից է, մեկ էլ կարես կամերան շարժես, դնես մի բանի վրա ու շարժես։ Պատկերացրեք ինչ քիչ արտահայտչամիջոց է, այ ոնց է սուղ արտամիջոցներով, պլյուս եթե սյուժեն լավ չի, որտեղ սցենարները անկապ մարդիկ էին գրում կամ հենց իրանք գրում էին, կային ինտերտիտրեր, որոնք այն ինչ-որ դրամատիկ գործողությունով ոչ կարաս նկարես, ոչ ցույց տաս, կեսը դնում պատմում էին, իսկ հետո կատարվեց այս չգիտեմ ինչ, ուզում եմ ասեմ դրամատիկ առումով, ֆիլմը զարգանալը, ոնց է ինքը գրավում հանդիսատեսին, բավական աղքատիկ էին։ Այդ ինչ-որ բոլոր ես ձեզ նկարագրեցի, այս ֆիլմում դուք չեք տեսնի, այս ֆիլմում կա իսկական դրամատուրգիա, եթե դուք կարողանաք դες տրամադրել, եւ հիմա ես կասեմ մի քանի բաների համար, այս ֆիլմը իր ժամանակին ինչի բոլորին օրինակ ցնցեց, որովհետեւ ֆիլմի նարատիվը, պատմությունը հանդիսատեսին հասցրվում է, այդ է էքսպրեսիոնիզմը։ Նենց որ դու առանց այդ գրվածքների, որովհետեւ սա համար ֆիլմ է, մենք չենք լսում իրանք ինչ են ասում, չէ՞։ Այդ իսկ պատճառով ուրիշ կերպ էր կառուցվում եւ սյուժեն եւ խաղը։ Բոլորը ամիջ հասկացա։ Շատ քիչ ինտերտիտր կա։ Իրականում ես չգիտեմ ես որ կոպիան է դրա համար։ Օրենքով պետք է մի հատ ինտերտիտր լինի իրականում եւ վերջ։ Այսինքն ֆիլմում խաղում է շատ հայտնի այն ժամանակվա գերմանացի թատերական դերասան աստղ էր Յանիքս, Կարլ Յանիքսը, որին բոլորը գիտեին։ Եվ սա Մուրնաուի հետաքրքիր աշխատանքն է, որովհետև ինքը իրան հրավիրեց, հետո այս ֆիլմից հետո իրանք մի 3-4 ֆիլմ արեցին, որտեղ մյուս տարի Մուրնաուն կնկարի Ֆաուստը, հետո կնկարի Տարծուֆը, իսկ հետո ինքը կգնա Ամերիկա, Ամերիկան կնկարի ընդամենը մի ֆիլմ եւ հետո ավտովթարից կզոհվի։ Պատատվել է դուք երկրորդ շերտներ ունի։ Խնդրեմ, իհարկե։ Պատատվել է էլի շերտներ, որտեղ դուրը կանգ առնի ժամանակ, երբ որ ինքը չմադանը բերում ես, նստում է։ Հետո պատտում են, եթե մարդն է։ Ինքը հետպատուտակի մոտ կանգնած մարդն է կարող պատասխանել։ Իսկ ես դերասան դասակարգային մեխանիզմի մարդը եւ հետո իրաց հարաբերությունները Բայց կարասնացնես ուրիշները։ շատ օրինակ ամբողջ իր դասակարգը կարգավիճակը սոցիալական փոխարինը։ Չէ, օրինակ որտեղ դա համնշան է, որ դու պատկանում, դա պատկանելություն է, դու պատկանում ես ինչ-որ մի բանի, դու պաշտպանված ես, օրինակ իրենց որ հանում են, ինքնուրույն ներկայացած են, այդ շատ ուզիչ է, մի հատ էլ նաև, դաժե երևա ինքը չունակ քիսածակ ժիլետկա է, ինքը ոնց որ պրծնում է, Յանիքսը հենց այդ այնքան սենց բան է, չի դա։ Իմ բանը 40 տարվա ոստիկանային պետք է թոշակ հասնել, ինքը չէր թոշակ, բայց տարիք է։ Հետո որ այդ հանեց, բայց էլի հակնում էր, բայց հակնում էր, որ գնար դաչա հողագործությամբ զբաղվել, բայց արդեն վրան կախված էր այդ շատ ուզում ասեմ մարդկային այդ իմաստով։ Գնալ գալ, այդ ֆոկուսը ինքը չի կարող կարդալ, այդ այս տեքստ չկա, բայց այլ իմաստով արտահայտչել, էլ էս թատրոնից չի, ոչ է գրականություն։ Այս արդեն հարցի աշխան ժամանակը ոնց է տեխնիկապես այդ կադրի վրա